Իսկ ռուսները ինչ էին ասել ձեզ, երբ դուք ճշտել եք իրենց հետ, որ հնարավոր է այդ հարձակումը? Ճիշտ ասած, ես ուզում եմ նաև անդրադառնալ այդ հարցին եւ ռազմական գործողությունները սկսելուց հետո ժամեր անց ես հասկացել եմ, որ մենք մենակ ենք ադրբեջանական այդ ագրեսիայի դեմ։ Ռուսական կողմը գտնվում էր, կարելի ասած, դիտորդի կարգավիճակում եւ մենք պետք էր մեր հարցերը ինքնուրույն ունակ լինեինք կարգավորել։ Պաշտպանության բանակի այլ ուժային կառույցների եւ նաեւ մեր բնակչության հետ միասին սկսվել է ռազմական գործողությունների պատասխան գործողությունները։ Եվ հենց այդ գործողությունների շնորհիվ էր, որ հնարավոր եղավ ադրբեջանական կողմից սկսել բանակցություններ, որը տևել են շուրջ 12 ժամ։ Մեր համար պարզ էր, որ անհրաժեշտ է կանգնեցնել ռազմական գործողությունները, քանի որ ուժերը անհամեմատ էին եւ ինչքան մենք երկար շարունակենք, այնքան կունենանք ավելի շատ զոհեր եւ կորուստներ։ Եվ իմ նպատակը որպես Արցախի նախագահ կայանում էր դրանում, որ մենք հնարավորինս արագ կանգնեցնենք ռազմական գործողությունները եւ խուսափեինք ավելի շատ զոհերից։ Ես ստիպված էի ուղիղ կապ հաստատեի ադրբեջանական կողմի բարձրաստիճան ներկայացուցիչների հետ, որոնք ինձ ծանոթ էին եւ նախկինում էլ նաեւ Արայիկ Հարությունյանի հետ իրենք ունեցել են կապ եւ աշխատանքներ լիազորված էին մեր հետ իրականացնել համապատասխան աշխատանք։ Եվ սկսեցինք բանակցություններ ռազմական գործողությունները կանգնեցնելու համար։ Առաջինը ինձ ինչ փոխանցել են, որ դա ռազմական գործողությունները ունի իր արդյունքները, իր նպատակները եւ միջև չանցնի վերջնական նպատակին ռազմական գործողությունները չեն դադարել։ Ադրբեջանցիներն են տեղեկացրել։ Ադրբեջանի կողմից էին։ Նպատակը պարզ էր, լրիվությամբ տիրապետել Արցախին։ Հաշվի առնելով նաեւ, որ ադրբեջանական կողմն էր գրում բավականին մեծ կորուստներ եւ այն հանգամանքը, որ մեր շրջաները արդեն գտնվում էին, կարելի ասել, շրջափակման մեջ, հակառակորդը մոտեցել էր Ստեփանակերտին եւ գտնվում էր Կրկժան կոչվող տեղամասին շատ մոտ, եւ իրենց հատուկ նշանակության ստորաբաժանումները եւ իրենց զինտեխնիկան։ Եվ այդ իրավիճակում այլ բան, քան գնալ որոշակի զիջումների, մեզ չէր մնում։ Եվ ես առաջարկել եմ իրեն գրավոր ուղարկեն իրենց պահանջները, ռազմական գործողությունները անհապաղ դադարեցնելու համար։ Պարզ էր, որ առաջի փաստաթուղթը հենց մեր կողմից չի ընդունվել, և մենք մեծ կազմով, որի մեջ մտնում էր Անվտանգության խորհրդի ողջ կազմը, էքս նախագահները, գրեթե բոլոր քաղաքական ուժերը, մենք մշտապես քննարկումներ էինք իրականացնում եւ փոփոխություններ էինք անում եւ տեղեկացնում ադրբեջանական կողմ։